ուզում էի խոսել Լավրովի հայտարարության մասին, մեծ ամուր բարձրացավ, փաստորեն, այնպես չի, որ սա նորություն է, այսպիսի փաստաթղթեր, հա, նախկինում էլ եղել են, բայց ասում են, նախ իշխանություններ գաղտնի չէին պահում, ասում էին, այո, այն կողմը կամ չգիտեմ, համանախագահ երկրները կարող են սա առաջ քաշել, բայց դա չի լինի միջև հստակ ինքնորոշում, կարգավիճակ եւ այլն եւ այլն։ Ինչու էսպիսի աղում բարձրացավ, որովհետեւ այսօրվա իշխանություններ ընդհանրապես ասում են չկա նման բան, ոչ բանակցություններ կան, ոչ փաստաթուղթ կա, այսինքն ազնիվ չէին, հա, սա է թերևս ամենաշատ վրդովեցիչ բանը, որ էսպիսի աղում բարձրացավ։ Ինչու էսպիսի կեցվածք է դրսևորվում ձեր կարծիքով։ Այսօր մեր ժողովրդի համար կրկնակի կարևոր օր է, և ես այսօրը չէի ուզենա անդրադառնալ հարցերի, որոնք շատ են հեռանում, որովհետև եթե մենք խոսում ենք Արցախի խնդրի մասին, որպես ցեղասպանության հետևանքներից մեկը, այդ տեսակետից հարցը ուղղակիորեն առնչվում է ապրիլի 24-ի հետ, բայց եթե խոսենք մեր այսօրվա իշխանությունների պահվածքի մասին, և ստիպված ենք ընդգծել, որ ինչ-որ պահից պիտի տարօրինակ թվա բազում անգամներ իրեն որպես ստախոս, ուխտադրուժ դրսևորած մարդկանցից սպասել առողջ դրսևորում, դա պարզապես բնականոն չէ։ Եթե մենք ունենք շարք և ամենահստակ բնութագրիչը դա ստախոսությունն է, այսօրվա իշխանությունների ու փաստերի շարք, ինքնա ուրացումը նաև բազում անգամներ, ապա ինչպես պետք է ինձ նեղություն պատճառեմ, հետևեմ իրենց հերթական ստերին, հերթական բարբաջանքներին։ Այն, որ աղմուկ բարձրացավ, իհարկե ես տեղյակ եմ, և դա լավ է, այսինքն իրավիճակին զգաս հետևող շրջանակներ կան մեր իրականության մեջ, բայց նոր որևէ բան չկա, ինչպես ինքներդ ասացիք։ Ինչու թաքուն պահել։ Դե մի իշխանություն, որ եկել է իրենց ասելով ժողովրդի ձեռքերի վրա, հա, վերջերս մի այսպիսի ձևակերպում կար, շատ հարցերում կարող են փոփոխամիտ լինել, բայց ռուսաստրական հարցում այստեղ կասկադ չկա, իրենք այդ հարցում հավատարիմ են, երթեգյալ են։ Արդյոք հավատարմություն էր, որ այս պորտքում չէ ռուսական կողմից։ Չէ։ Չէ։ Որովհետև որևէ այնպես առանձնահատուկ նոր բան, բացի նրանից, որ սեղանին կա արդեն փաթեթային տարբերակ, որևէ նոր բան չկա, բայց դա էլ նոր չէ, որովհետև բազում անգամներ շեշտվել է, որ ադրբեջանցիք այդ փուլայինի կողմնակից են, իսկ միջազգային կառույցները, որ նախ և առաջ Մինսկի խումբը, համանախագահները, նրանք մշտապես շեշտում են, չէ՞, որ դուք պիտի համաձայնության գաք։ Մեր դիվանագիտության մեծագույն սխալն այն է, որ հենց սկզբից նրանք ինչ-որ համաձայնության գալու հարց են դրել, այն դեպքում, երբ տեսեք, նոր պետություն ստեղծվեց, չէ՞, Եվրոպայում, այն Եվրոպայում, որը որ ստորագրել էր, որ սահմանների փոփոխություն չի լինելու, որը բազում անգամներ խախտվեց, բայց լրիվ նոր պետություն ստեղծվեց, ի պատասխան ցեղասպանական գործողությունների։ Հիմա ցեղասպանությունը իրականացվել հայ ժողովրդի նկատմամբ, Եվրոպական միությունն էլ ճանաչել է որպես 1915-ից 23 թվականներ, այսինքն ներառյալ Արցախի հարցը, ցեղասպանություն։ Փոխանակ հայկական իշխանությունները հենց սկզբից խոսեին ցեղասպանության հետևանքները առավելագույն չափով նվազագույնի հասցնելու։ Նաև իբրև շարունակություն և հետևանք։ Այո, այդպես են կարող, և ընդամենը մի բան պահանջելու։ Ցեղասպանության հետևանքների վերացումը մեր և ադրբեջանցիների խնդիրի չի, դա համամարտային խնդիր է։ Այդ ճանապարհով գնալու փոխարեն մերոնք գնացին։ Այդ ճանապարհով գնացին այդ ճանապարհով, որովհետև ռուսաստրուկ են եղել են սկզբից։ Կար երկու ուժ, գաղափարախոսական երկու ուղղություն՝ ազատ անկախ Հայաստան ինքնորոշման իրավունքով, միջազգայինորեն ընդունված իսկապես միջազգային սկզբունքով և աստվածատուր սկզբունքով։ Գիտեք, ինքնորոշումը իմ հայտնագործությունը չի, ոչ էլ ինքնորոշումը անցյալ, նախանցյալ դարում լավագույն մտածողների ներդրումը չէ, դա աստվածատուր միակ իրավունքն է, աստված Ադամին ստեղծեց միայն մեկ իրավունքով ինքնորոշման, մյուս իրավունքները, դրանք բոլոր այդ ինքնորոշման իրավունքի հերթական դրսևորումներն են։ Ուրեմն մի ուղղությունը ազգային միացյալ կուսակցություն ԱԻՄ-ն էր,
ուրիշ ուժ չկար։ Այդ ովքեր որ ճամարտակում են կամ երեք կուսակցություն են ստեղծել, ու հանկարծ կարծում են, թե 3000 ամյակներից են գալիս, չէ։ Մեկը ԱԻՄ-ներ, Ազատ ու Անկախ Հայաստանի կողմնակիցներ ազգային միացյալ կուսակցությունը, հետո ԱԻՄ, մյուսը դա բոլշևիկյան տարբեր կառույցներն էին, սկսած Կոմկուսով, ԿԳԲ-ով, գերողների միությամբ, կոմպոզիտորների միությամբ, թող ոչ ոք չասի ես մտավորական եմ, անկախ եմ։ Դու կարող էիր գերողների միության անդամ դառնալ, եթե ընդունում էիր իրենց հիմնական կանոնները։ Հետո իհարկե ինքն ուրին դրսևորելու դեպքում կարող էիր քեզ ցույց տալ, բայց պիտի պատժվեիր։ Ինչևէ, դրության տերը մնաց ԿԳԲ-ի գաղտնի գործակալական ցանցը։ Իսկ ԿԳԲ-ի գաղտնի գործակալական ցանցի նպատակը սովետական միությունը այս կամ այն ձևով պահպանելն էր։ Դա է հիմնականը։ Բայց եթե թույլ կտա, ես կուզեի խոսել ապրիլի 24-ի մեկ այլ կարևոր Հիմա ինչն է խանգարում, որ իբրև ասված են միշտ հետևանք։ Եվ այն ժամանակ, եւ այսօր, եւ վաղը խանգարելու է ռուսաստրկությունը, որտեղ Ռուսաստանը, բոլշևիկյան Ռուսաստանը ցեղասպանության անմիջական մասնակից է։ Եթե ցարական Ռուսաստանը մասնակից էր որպես անուղակիորեն էր մասնակցում, ապա բոլշևիկյան Ռուսաստանը ցեղասպանության վավերացմանը, ցեղասպանության հետևանքների վավերացմանը մասնակցեց ուղղակիորեն 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայում կնքված պայմանագիրը, որ կիսագրագետները երբեմն խոսում են նաև Կարսի պայմանագրի մասին։ Կարսի պայմանագիրը դա 21 թվականի ռուս-թուրքական պայմանագրի վերավավերացումներ տեղական ոչ միջազգային մակարդակի բանակցություններով։ Ուրեմն այդ պայմանագիրը ցեղասպանությունը վավերացնում է։ Եթե այսօր խոսեն ցեղասպանության մասին, նախ առաջ պիտի խոսեն ռուս-թուրքական այդ համագործակցության մասին։ Ցեղասպանության մասին խոսում են ընդամենը հայ-թուրքական ատելությունը խորացնելու եւ Հայաստանը Ռուսաստանից կախվածությունը մեծացնելու համար։ Դուք կարծում եք 60-ական թվականներին Եղրանի հուշարձանը ինչու ի վերջո դրվեց կառուցել։ Այո, հայ մտավորականներն ուզում էին, որ մեր պատմությունը վերականգնվի։ Սփյուռքի հայերը զարմացած էին, որ հայերը չգիտեն։ Ցեղասպանության մասին։ Բայց այն ժամանակ հարցեր կային։ Այն ժամանակ սովետական միությունը ուզում էր մի կողմից Թուրքիային մի քիչ զգաստացնել, բայց շատ ավելի կարևոր այն, որ հայերին հիշեցնեին, տեսեք։ Դուք թույլ եք տալիս մտածել անկախության մասին, բայց հիշեք, մենք դնում ենք մի հուշարձան, որ դուք հիշեք, որ առանց մեզ դուք կորած եք իբր թե։ Մինչդեռ մենք պիտի հիշենք, որ հենց ռուսները գնացին, մենք թուրքերին ջախջախեցինք Սարդարապատում։ Քանի ռուսները այստեղ էին, մենք անընդմեջ մեջ պարտվում էինք, Վանում հաղթում էինք, հետո ռուսներն էին կոտորում, այսինքն Վանի հարեստական նահանջն էին կազմակերպում, հետո արդեն գիտեք, 20 թվականին Հայաստանի վրա ռուսները ու թուրքերը միաժամանակ արտակվեցին։ Բոլշևիկ ռուս կլինի, թե ինչ կլինի, ռուսական իմպերիալիզմը եւ թուրքական իմպերիալիզմը ձեռքի տված։ Վերջինս ռազմավարություն բառը, վերջին ամիսներին շատ էին օգտագործում այսօրվա իշխանությունները, լսելով այն բանի մասին, որ տարբեր առիթներով ես ասում եմ, որ դուք ընդհանրապես ռազմավարություն չունեք։ Էլ չեմ խոսում հեղափոխականության մասին, բայց մանավանդ արտաքին քաղաքականությունը պահանջում էր նոր ռազմավարություն։ Եվ գիտեք, հարցը միայն քաղաքական խնդիրներին չի վերաբերում, ամբողջ աշխարհում էներգակերների գինը մի քանի անգամ ընկել է, ուղղակի նավթի իմաստով, բայց հայ-ռուսական պայմանագիր կա, որով եւ ճամարտակում են, փիլիսոփայում են, հեղափոխություն է սարել, այ ռուսաստրուկ։ Առաջին քայլերից մեկը պիտի լիներ, մենք չեղարկում ենք Հայաստանի կողմից կնքված բոլոր անարդար պայմանագրերը։ Այսօր ես նկատում, որ այդ պայմանագրի իբր թե սկզբունքներ կան, մի դեպքում կայուն գին է, մյուս դեպքում շուկայական։ Այդ շուկայական հարաբերություններ հաստատած պետությունը կայուն գների մասին կարող է խոսել, բայց ինչ են դուք խոսում շուկայական հարաբերությունների անցած լինելու մասին։ Հարցերի մեծ բազմություն կա, որ բոլորը դրանք ուղեկցում են նրանով, որ Հայաստանը չունի ռազմավարություն, իսկ ավելին, ամենաամոթալին այսօր մենք երկու տարի է լսում ենք հեղափոխության մասին ճամարտակումներ, բայց այդ ինչ հեղափոխություն է, որը չի փոխել Հայաստանի ոչ ներքին, ոչ իր արտաքին քաղաքականությունը։ Ես չեմ խոսում կողմնորոշումների մասին։ Արիամ։ Գալով ապրիլի 24-ին։ Ապրիլի 24-ը մեր ժողովրդի համար ցեղասպանության հիշատակի օրն է։ Ինձ համար դա շատ զգալի է, որովհետև ես երեխա ժամանակվանից լսել եմ, թե ինչպես են պապիկիս երեք հայրիկյան պապիկներ են եղել, որոնցից մեկին սպանել են մտավորականների առաջին խմբի հետ, նա եղել է Փոսի արդի վարժարանի տնօրենը, մյուս պապս թաքնվել է
երրորդ անցել է Ռուսաստան եւ դարձել արդինով։ Դա մեր անձնական ընտանեկան պատմություններից։ Վանի կողմից Վանեցի պապս մասնակցել է Վանի ինքնապաշտպանությանը, տատս Աջեմենց տողմից ի վերջո եկել են Հայաստան, բայց դա անձնական ընտանեկան ընկալումով մեր ազգային մեծագույն ողբերգությունը։ Իսկ դրան զուգահեռ մենք ունենք հայ ազգի նկատմամբ ծրագրված հետևողականորեն իրականացվող եւ սարսափելի արդյունքների, ավելի ճիշտ սարսափելի հետևանքների հաստատած մեր ազգային մեծագույն ողբերգությունը, բայց 1966 թվականից ապրիլի 24-ը խորհրդանշում է նաեւ հայ ժողովրդի պայքարի կամքը։ Այսինքն ապրիլի 24-ը 1966 թվականից մենք դարձրել էինք, եւ դա մեր նախաձեռնությունը չէր, ինքնաբուխ էր ստացվել, 1965 թվականի մեծ ցույցը ապրիլի 24-ի ինչ որ չափով նախապատրաստված էր իշխանությունները կամենում էին, որ այդ օրը նշվի, նույնիսկ օպերայի նիստեր գումարված, այդ օրը աննվիրված, նույն նկատառումը, որ հայեր հիշեք, որ դուք ցեղասպանության զոհ եք եղել, եւ նման մի բան ձեզերի կարող է սպառնալ, եթե համարձակվեք առանց ռուսի ապրել, դա էր հիմնական նպատակը։ Բայց այդ ցույցի ժամանակ հանկարծ հայերը խոսեցին ժողովուրդը, տարբեր պաստառներ ներկայացրեց, իմ դրանց մեջ ներառվում էր ցեղասպանության հետևանքները վերացնելու, այսինքն երբ ասում էին հողերը ցեղասպանության հետևանքով կորցրած ազգային տարածքները վերադարձնելու մասին էր խոսքը, Մոսկվայից տեսան ու սարսափեցին, որ չէ, ապրիլի 24-ի հանրարձակում պետք է չափավոր լինել։ Դրան զուգահեռ 1965 թվականի ապրիլի 24-ի մեծ ցույցի հիմնական պահանջների մեջ էին մտնում ազատել 7 հայրենասերներին, դա արդեն քաղաքական պահանջ էր։ Եվ 66 թվականի, այսինքն ալիքով եկավ, դա է, որպես ալիք եկավ եւ հետո ճնշվեց, բայց 66 թվականին ստեղծվեց ազգային միացյալ կուսակցությունը, ստեղծվեց հենց ապրիլի 24-ին։ Եվ այսօրը մենք մշտապես նշել ենք եւ որպես մեծ եղեռնի օր, եւ որպես պայքարի օր, որովհետեւ մենք բնականոն է, տեսեք, Վան ինքնապաշտպանության մասին, Մուսալերան ինքնապաշտպանական դերերի մասին, այլ ճիշտ է հուսահատական, բայց հերոսական դրսևորումների մասին մենք նույնպես ապրիլի 24-ին ենք խոսում, բայց 1966 թվականից ազգային միացյալ կուսակցության ստեղծումով ապրիլի 24-ը դարձավ նաև պայքարի օր։ Հիասթափված չի, ընդհանրապես դուք հիասթափվածների շարքում եք, թե դուք այն գլխից որևէ ձեր այնպես չէ, որ մեծ սպասելիքներ ու ակնկալիքներ ունեք եւ հիասթափված եք, թե հետակարակ ունեիք եւ հետո հիասթափվեցիք։ Չէ, ես պիտի բավական անկեղծ լինեմ, եթե հանրային գործը չես, պիտի անկեղծ խոսես, հիասթափվել կարող ես այն դեպքում, երբ մեծ հույսեր ես կապել։ Մենք Նիկոլ Փաշինյանի նախնական դրսևորումներում, երբ խոսքը ընդամենը այն բանի մասն էր, որ սուտը պետք է մերժել, այսինքն Սերժ Սարգսյանն ասել է, որ ես այլևս չեմ դառնալու պետական բարձր պաշտոնակիր, եւ դառնում է, դա բնականաբար մենք ասում ենք, որ այո, սուտը պետք է մերժել, այնտեղ խոսք չկար Նիկոլ Փաշինյանի իշխանագիր դառնալու մասին, որ մենք էլ հետո հիասթափվեինք։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը վերցրել էր մեր ինքնորոշման սկզբունքը եւ քաղաքացին է երկրի տերը, դա էլ մեր կողմից ողջունել էր, եւ ես ոչ միայն ողջունել եմ, այլ նաեւ այդ հարցում աջակցել։ Բայց այն պահից, երբ ես տեսա, որ ինքը ընտրով է իր այդ հեղափոխականությունը իրականացնում, այն պահին, երբ ես տեսա, որ ինքը մի փոքր զանգվածային աջակցություն ստանալու, հենց մի փոքր ստանալուց հետո սկսեց ուրանալ ինքն իրեն, այդտեղ հասկացա, որ այս մարդը այն մարդը չէ, այսինքն Նիկոլ Փաշինյանը ինձ համար այն երևույթը չի եղել, որ գաղափարակի իր սկզբունքների հետևորդ եւ այլն, որ ես այդ ասեմ, գիտես, ես տեսել եմ, որ ինքը կրկնում է մեր ասածները, ասում եմ, լավ աշակերտ է, այս աշակերտին արժի աջակցել, եւ աջակցել եմ, որքան կարողացել եմ, հետո տեսել եմ, որ իր համար իշխանությունն է նպատակը։ Հիմա ինչ վերաբերում է հիասթափվելուն, ես մի գրություն գրեցի իմ մեջում, որոշ բավական մեծ արձագանք ստացավ։ Երբ որևէ մեկից հիասթափվում են, այդ անձը, ումից որ հիասթափվել են, ինքը պետք է իր վարքի մասին մտածի, ինքը պիտի մտածի, ոչ թե ուրիշների մասին։ Ես ողջունում եմ, որ ինքը արձանագրեց զանգվածների իրենից հիասթափված լինելու մասին, հայ ազգի մտածող մասի, այդ հարցում ինքը իսկապես ազնիվ էր, ինքը արձանագրում է, որ ես պարզվեց, որ հիասթափեցնելու արժանի մեկն եմ։ Բայց իմ վերած օրինակ հետևյալն էր, եթե մի աղջիկը հավանում ես,
գնահատում ես իր պահվածքը։ Հետո տեսնում ես, որ ինքը գնացել է պաների վրա մարմնավաճառությամբ զբաղվում և հիաստափում ես այդ աղջկանից։ Դու չես մեղավոր։ Այդ մարդը փոխել է իր պահվածքը։ Հիմա նրանք, ովքեր որ հավատում են այսօր իշխանությունների հեղափոխականությանը, նրան որ պիտի հիատում այս դուրս գալու քայլերը, այդ իրանք հասնել չէին իրանք սպասումների մեջ, դրա համար են հիաստափվել։ Եվ բոլոր անձնական ակտիվություններում կրիմինալը, գործարարը, քայլողը, ինքը շատ բան կարող է ասել։ Ես որևէ ակնկալիք ունեի իրենից։ Ես կամ չէ, հայ ազգի անկախության պայքարի առաջնորդը, մարդ, որը միջազգայինորեն ճանաչված է ոչ միայն Հայաստանի անկախության պայքարի առաջնորդ, այլ սովետական միության ժողովրդավարական շարժումների առաջնորդ, ում լսել են ամերիկյան սենատորներ և դիմել ամերիկյան նախագահին, կոնգրեսի արձանագրություններում գրված է, Պարույր Հայրիկյանն ասում է, Գորբաչովին օգնել պետք չի, Գորբաչովին եթե օգնենք, մենք կունենանք Չինաստանի պես մեկ այլ բռնապետություն, որը տնտեսական ազատություններ կունենա, ուրեմն մենք պիտի լսենք Հայրիկյանին, ով ղեկավարում է դեմոկրատական համագործակցությունը։ Հիմա այդ մարդը ասում է, որ ես Նիկոլ Փաշինյանին ողջունել եմ, հետո տեսել եմ, որ ինքը ստախոս է և ազգապիղծ, այն, որ ինքը դուխով բառը շրջանառության մեջ մտրեց, այն, որ ինքը ամեն խոսակցության ժամանակ վերջին ռամիկի պես ասում «Ա, խոսում Ա», ես զզվում եմ այդ «Ա»-երը լսելիս։ Մասնավոր հարցերում ինչպես ուզում ես խոսիր, ինչ լեզվով ուզում ես խոսիր, բայց երբ դու ներկայանում ես Հարությանը և ասում ես հայոյում ես քո ուսուցիչներին, հայոյում ես հայ դասականներին և ընդգծված ցույց ես տալիս քո լպիրշությունը, այդ մարդուն ոչ թե պիտի հիաստապվի, ինչի պիտի ես նրան մարդու տեղ դնեմ, եթե նա համարձակվում է իմ երեխային սովորեցնել դուխով բառը, այ դուխաստրուկ, դուխակարոտ, դուխակարոտ ռուսաստրուկ, ես անցած օրը գրեցի, ապրիլի 24-ը այն օրն է, որ մենք պիտի խոսենք այն բոլոր բացասական երևույթների մասին, որոնք հանգեցնում են հայ մարդու հիաստապությանը, ուսահատությանը և ի վերջո ցեղասպանության նման երևույթների։ Դու, եթե ռուսաստրուկ ես քո երևույթյամբ, հրապարակավ խոսում ու կրվում էիր ԵԱՏՄ-ի անկատարության առիթով, հետո վեր կացար ասիր, որ ԵԱՏՄ-ն լավ բան է, պարզ չի, որ դու պիտի ընդհանրապես մարդ չհամարվեիր, ոչ թե քեզնից պիտի հաստատվեին։ Եվ պարզ չի, որ հանրության մեջ կան մարդիկ, որ հետին նկատառումներ ունեն, դրանք միշտ են եղել, բայց խոսքը գնում է առողջ մարդկանց մասին, ես առողջ մարդ եմ քաղաքականության մեջ, ես կարող եմ շատ հարցերում, օրինակ մի ֆիլմ դու հավանես, ես չհավանեմ կամ հակառակը, բայց քաղաքականության մեջ ես առողջ մարդ եմ, որովհետև իմ ընկալումներն են դարձել ազգային ընդհանրական ընկալումներ, իմ դեմ պայքարում են, չէ ազգային բանակի համար, սահմանադրության համար, քաղաքացիների կողմից ընտրված նախագահի համար, ի վերջո անկախության համար, ինքնորոշման համար։ Դե ասում են դրա համար ձեզ չեն ներում, էլ որ դուք ժամանակից առաջ եք։ Դե ժամանակից առաջ եմ, ես իրական ժամանակի հետ եմ, ես այդ մարդը ամեն ինչ մի կողմ դրեցի, ասեցի երիտասարդ եմ, այստեղ եկել, որը խոսում է առողջ բաների մասին, եկեք աջակցենք, բայց սա մոռացավ անգամ իր խոստումներն, ուղղակի տված խոստումները, իր ուղղակի քննադատությունները և ավելին հասար լպիրշության մի գագաթի, որ անգամ իր ուսուցչին, ում հաջողանալու համար տասնյակ հոդվածներ էր գրել իմ դեմ, ինքն ու իր տիկինը, իրենց հենց վերի հրատարակություններում, ինձ շատերն էին ասում, ասում դու մոռանում ես, ինչեր էին գրում քո դեմ սրանք, ասում եմ ոչինչ կարևոր չի, կարևորն այն է, որ այսօր ինքը հասկացել է ճշմարտությունը, որ երկիրը պիտի պատկանի քաղաքացուն։ Եվ ես բացարձակ ժողովրդավարության հեղինակս իրեն տալիս եմ երեք անգամ տարբեր հիմնավորումներով տալիս եմ սահմանադրության նախագիծը, ինքը 10-րդական է համարում, մինչդեռ դա ամենակարևոր հարցն է, էլ չեմ խոսում եմ բանի մասին, որ հանձնաժողովում ընդգրկվելու, պարզապես աշխատելու համար համաձայնությունս տալիս եմ, և իմ համար միջնորդում են երկու կառույցներ։ Ինչ եմ ուզում ասել, այնպես չլինի, որ անձնական բան կա, չէ, ես նայում եմ իմ ազգային պատկերացումների շրջանակներում, եթե ինքը կարող է ինչ-որ փաստարտներ բերել, որ ինչ-որ գործարարի ինքը հիաստափեցրել է, դա իր մասնավոր խնդիրն է, բայց չի կարող որևէ առողջ ժողովուրդ ոչ միայն չհիաստափվել, այլ չարհամարել, չանտեսել նման պորոտախոս, ստախոս ռուսաստրուկի։ Եվ տեսեք, եկեք առողջ նայենք, կա միջազգային հանրություն, Սահակասյանին, որ Վարդերի հեղափոխությունը կատարեց, ամբողջ հանրության ուշադրության կենտրոնում Սահակասյանի երևույթներ,
որովհետև Սահակաշվիլին փոխում էր, իսկապես կատարում էր հեղափոխություն, հեղածը փոխում էր, եւ համակարգ էր փոխում, եւ կողմնորոշումներ էր փոխում, արժեքային համակարգ էր տալիս, սա ճամարտակեց, գնաց պատկերացնում եք Ամերիկայի պես երկիր գնաց, որտեղ ազատությանը նվիրված մարդ են փնտրում, որ փառաբանեն. Ես իմ տանը պատվոտախտակը կախված եմ ինչև ես պահը, մենք ողջունում ենք այն մարդուն, ում վճռականությունից, նվիրվածությունից սկիզբ առավ 300 միլիոն մարդու ազատագրումը, դա տվել են սենատորներ, կոնգրեսմեններ, Դիկ Չեյնին անձամբ. Այսինքն Ամերիկան այն երկիրն է, որ փնտրում է ազատացնել մարդկանց, իսկ այստեղ իբր թե հեղափոխություն առած մեկը գնում է Ամերիկա, նույնիսկ միջանցքներում լուրջ հանդիպումների չի արժանանում. Այսինքն սա մեր գնահատականը չէ, փորձառու մարդիկ տեսնում են հենց սկզբից, փորձ ունեցող այսօրվա դեղնակտուցներ են երեխաները, որ կարող են դուխով վանկարկել առանց հասկանալու, թե ինչպես է դա պղծում իրենց հայ էությունը. Նրանք հետո կհասկանան, հետո հասկանալուց հետո ես իհարկե չեմ ուզում, որ այդպեսի բան լինի, բայց շատ ծանր վաղ չեն է սպասում, արդեն իր կատարած հանցագործությունների համար. Տեսեք, ասում եմ հանցագործություն, և որպեսզի մեր կապարանոց չլինի, երբ ինքը պարլամենտը ցերելու նպատակով կազմակերպեց են գործողությունների շարքը և դրեց իր թեկնածությունը ու չընտրվեց վարչապետ, բայց դրանից հետո մնաց վարչապետի պաշտոնակատար, դա իշխանության զավթում էր. Դա հանցագործություն է, այնպես որ ես մեր կապարանոց ոչինչ չեմ ասում. Քաղաքագետներից մեկը ասում, որ քաղաքագետ աշխարհում, եթե այդ կարգի սուտ է ասում երկրի վարչապետը եւ արտգործնախարարը, ասում է, մենք բանակցությունների չեն գնում, որևէ փաստաթուղթ չկա, եւ դրանից հետո որևէ հստակ երկում չկա, երբ որ Միսկի խմբի համանախագահ երկրներից մեկի արտգործնախարարն ասում է հստակ կա, անմիջապես պիտի ազգային ժողովի իմպիչմենտի հարցը լիներ. Ես իհարկե իբրև հակադարձում ասեցի, այսօր այդպիսի ակնկալիքներ ազգային ժողովի ընդդիմադիր ուժերից չեն կարող ունենալ, որտեղ մի քիչ անհասկանալի կեցվածք ունեն, ասես կարող են դրսի ուժերը ունենալ, կա դրա անհրաժեշտությունը, տեսնում եք թե ոչ, և եթե դուք ձեր խոսքի սկզբում ասեցիք, որ հենց ստի համար էր, չէ՞, որ ասում էի թող հեռանա Սերժ Սարգսյանը, բա սա սուտ չի։ Իհարկե, բայց գիտեք, այստեղ ես էլի նկատում եմ Արցախակենտրոն ընկալում, Արցախակենտրոն մոտեցում, Արցախը շատ կարևոր է, Արցախը հայկական հարցի մի մասն է, ամեն մի հայի առանձին կարևոր, բայց մենք պիտի երևույթի նայենք սկզբունքորեն, հենց ստի համար։ Ստի մասին է։ Ընդհանրապես ստի համար, այո։ Ես գիտեք, սուտ է խոսել, դրա համար պիտի գնալ Սերժ Սարգսյանը։ Ամոչ հարցն ի՞նչ է, որ բանը… Չէ, դուք մի քանի անգամ կրկնել եք սուտ է ասել Սերժ Սարգսյանը, դրա համար պիտի գնալ։ Ռուսաստրուկը, այսինքն ստրուկ է արդեն, եթե ինքը ստրուկ է, իրեն պետք են ստրուկներ։ Խորհրդարանական նշանակում է քաղաքացիներից ուղղակիորեն ընտրված և քաղաքացիների շահերով առաջնորդվող մարդ։ Նիկոլի թիմում, Նիկոլի ամբողջ թիմում ես ենք հայլերտի ժամանակ եմ, չէ՞ տեսել ինչքան մարդ էր գնում գալիս միանում։ Պարլամենտում շատ ավելի մարդ կա Նիկոլի որպես ներկայացուցիչ, դրանք բոլորը նրանք են, ովքեր որ երթվել են, որ ինչ ախմախություն էր ասես, մենք ես հավատարիմ ենք մնալու։ Այդ կազմի հետ աշխատել և այդ կազմումից ակնկալել փոփոխություններ ուղղակի դրամաբանական չէ։ Ճիշտ է, աշխարհի որևէ ժողովրդավարական երկրում անմիջապես կբարձրացվեր իմպիչմենտի հարցը, բայց դա չի կարող վերաբերել… Չէ, դրսի խորհրդարանական ուժերը, դրսի ուժերը ուսակցություններ այդ հարցը, երկու-երեք ուսակցություն միանաև այդ հարցը առաջ քաշի։ Ես չգիտեմ… Դա հնարավոր համարում եք, թե ոչ։ Առաջ, հարցը առաջ քաշելու ինչի՞ չէ վերաբերում, հարցը վերաբերում է, եթե դու քաղաքական ուժես, եթե դու քաղաքական ուժես, դու պետք է հարցին լուծում տաս, լուծում տալու երկու ձև կա, կամ խորհրդարան, կամ զանգվածային ելույթներ։ Խորհրդարանական ընտրություն, այսինքն իմիջ պետ պահանջել և արտադրել նոր խորհրդարանական ընտրություն։ Նոր խորհրդարանական ընտրությունների համար այսօր այս ժահրը, վիրուսը, կամ վարակը, կամ ճարակը… Դետում իր ավարտվելի է, չէ՞, պարոն Հայիկյան։ Այսօր դա իրենց համար բարենպաստ պայմաններ է ստեղծում, որ իրենք դիմակայեն շահարկելով այդ ընդհանուր առողջապահական իրավիճակը, բայց ընդհանրապես վաղուց էր սպասելի, այն պահից, երբ ինքը ասաց, որ այս համանդրությունը փորձարկենք, ցանկացած առողջ մարդ պիտի ասեր, այսինքն դու իշխանության ես եկել, որպեսզի քո մերժած ռեժիմի խուժան համանդրությունը պահպանես, ուրեմն դա քեզ ձեր է տալիս, չէ՞ որ այդ խուժան համանդրությունը գրված է նրա համար, որ խորհրդարանական իրական ընդդիմություն չառաջանա, և գիտեք ավելի կարևոր մի բան կա,
Նիկոլ Փաշինյանի առաջին կառավարության ծրագրում ասված է այս ընտրական օրենսգրքով արդար խորհրդարան ձևավորվել չի կարող։ Իրեն գրել են կառավարության ծրագրում։ Բայց դրանով ոչ միայն ընտրվեցին, այլ տեսեք սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովը ստեղծեց։ Բայց առաջին հարցը, որ առաջնում է սահմանադրության, այդ հանձնաժողովը նույնիսկ չներկայացրեց քննարկման։ Որտեղ բուզելով, չուզելով այնտեղ մասնակիցները պիտի ասեն, գիտեք, մենք իրավունք չունենք հանրաքվեի գնալու առանց դիմելու սահմանադրական դատարանին։ Այսինքն մենք ընդհանուր այնպիսի մեծ խեղ կատակությունների, այնպիսի անիրավությունների հետ գործ ունենք, որ բոլորը պիտի խոսեին, ոչ թե մեկ երկու քաղաքական ուժ միանալ իրար, այլ բոլորը պիտի խոսեին այս խեղ կատակի ասպարեզից հեռանալու մասին, որովհետև ապրիլի 24-ը մանավանդ մեզ պիտի հիշեցնի, որ եթե դու Աստծուց, այսինքն ճշմարտությունից հեռանում ես, դու կարող ես շատ խիստ պատժի արժանանալ։ Եվ խիստ պատժի արժանանալ ոչ միայն նրանք, ովքեր որ ճշմարտությունից հեռանում են, և ոչ միայն նրանք, ովքեր նրան աջակցում են, այլ նաև նրանք, ովքեր որ լրության հետևում են։